կոչարանի պարոն Քոչարյանի վերաբերյալ գործի բոլոր նյութերը մեր տրամադրության պակեն պատճերի ձևով բնօրինակները բնականաբար չէ, այդ նյութերը չեն տալիս որևէ հիմք ասելու, որևէ հիմք չեն տալիս ասելու, որ Սամվել Կարապետյանը, դուք ասիք Օգանովսկի, բայց որպեսզի պարզենյան մասին է խոսքը, Սամվել Կարապետյանը նրա հետ եղած ըստ ձեր ՊԿ-ի կոչած նյութի նրա հետ եղած զինվորականները իբր տեղակայվել են նախագահական աշխատակարգում որևիցե հատվածում, այդպիսի տվյալներ քրեական գործի նյութերում, այն տվյալները, որ կան այսօր քրեական գործի նյութերում, հիմք չեն տալիս այդպիսի հետևություն անելու համար, և որ նրա կողմից հրաման է տրվել կրակել, այդպիսի բան քրեական գործի նյութերում չկա, եթե լիներ, դատախազությունը, դուք հիշում եք ինչ հայտարարություն արեց, չէ՞, և եթե լիներ, ապա դուք նաև հասկանում եք, չէ՞, պարզ, որ եթե դա լիներ, ապա պարոն Կարապետյանին պետք է որ մեղադրանք առաջադրված լիներ, չէ՞, այդ կրակելու հրաման տալու համար և այլ և այլ, խնդիրը հետևյալի մեջ է իմ կարծիքով, իրենք այդպես է կամ չեն ուզում, կամ չեն կարողանում բացահայտել գոնե մի սպանության հանգամանք, սկզբից մինչև վերջ չեն կարողանում բացահայտել, բայց ուզում են տպավորություն ստեղծել, որ այդ բոլոր մահերը տեղի են ունեցել, կամ առնվազն քաղաքացիական 8 անձի մահերը բոլորը տեղի են ունեցել կառավարական ուժերի, ասենք ոստիկանություն, չգիտեմ, զինվորականներ եւ այլը, նրանց կրակոցի հետևանքով, իրենք ուզում են այդպիսի տպավորություն ստեղծել, հլա չպարզելով ովքեր են այդ կրակող սպանողները, բացի են Չրոմուխայի մնացածից ոչ մեկով հաստատված չի, որ սպանությունները տեղի են ունեցել այս կողմի կրակոցից, հասկանում եք, իրենք ուզում են հիմա տպավորություն ստեղծել այդպիսի, բայց այդպիսի բան քրեական գործի մեջ չկա, ընդհանրապես չկա. Տեսակ, մի հոգու սպանության հանգամանքները իբրև թե բացահայտվել էին, հետո պարզեց, որ դա հերթական ֆեյքն էր, հասկանում եք, ու հիմա այդ զգացմունքներն են նորից թեժացնում, այդ ես միշտ այդ օրինակը բերելու եմ, այն կինը, որը որ մարտի 1-ին ցերեկը թափարում էր մի երեխայի կոշիկ ու ասում էր առավոտյան ոստիկանները Ազատության հրապարակում 5 տարեկան երեխա են սպանել, ես էլ կոշիկը, հասկանում եք, այն մարտիկ, ով դա բեմադրել են, այդ մարտիկ հիմա էլ կան, հասկանում եք, ու հիմա էլ բեմադրություններ են պատրաստում ու իրականացնում, հասկանում եք, իրանք կան, ու այս որ հիմա փորձում են ստեղծել այս տպավորությունները, երբ որ իրավական դաշտում վաղուց պարտվել են, ու հիմա մենակ դատարաններ փակելու, ու այսպիսի ճշմարտանման, այսպիսի ֆեյք դուրեր տարածելով փորձում են չոմի բան անել, սա պետք չէ ամեն մի այդպիսի լուր ընդունել որպես հաստատված փաստ, միշտ հիշեք այդ կնոջ պատմությունը, որ ասում էր 5 տարեկան երեխան սպանել, այդ նույն մարդիկ հիմա նույն ռեժիսորությունն են անում, բայց ավելի շատ մեծ մասշտաբով,